Ես Քիշան Էմիլին եմ։ Ես շատ եմ սիրում ճամփորդել։ Եվ ես հիմա կպատմեմ իմ վերջին ճամփորդության մասին։ Իմ վերջին ճամփորդության ես գտնացի Սեբաստացիների հետ եւ իմ շատ սիրելի Գերիպսիմեի հետ։ Մենք բարձրացանք Սմբատաբերդը։ Շատ գեղեցիկ էր եւ հաղթահարեցինք վարձյունքը։ Իշնելից մենք հոգնած էինք։ Երբ որ հասանք Արատես, մենք դասավորեցինք սենյակները, ճաշեցինք, եւ երբ որ արդեն երեկո էր, վառեցինք խարույկը։ Աստղերը շատ գեղեցիկ էին, մեզ շատ մոտիկ էին եւ ոնց որ ցապ տված լինեին երկուքով մեկ։ Ետ գալուց մենք այցելեցինք Սևան Օրբելյանների քարավանատունը։ Եվ այդպես ետ եկանք տուն։ Շատ գեղեցիկ էր եւ ես բոլորից շատ շնորհակալ եմ, հատկապես ընկեր Ռիփսիմեից։ Ստեսյուն։